Բարև բոլորին, ձեզ հետ Avoid Channel-ը։ Այսօր մենք խաղանք Keyboard Escape, բայց այսօր լինելու admin abuse, շատ թեժ վիդեո ա, քանի որ ահա որ հետաքրքիր իվենտներ, սաբիտյաներ են լինելու։ Հիմա տեսնում եք, որ 5x-ն ա արագությունը դրած, բայց շուտով լինելու է նաև 120x-ը, ու հա շատ շնորհակալ եմ բոլորիցդ, որ մենք հասանք 50 բաժանորդի, չափից շատ ուրախ եմ, ու եկեք շարունակենք այս ճանապարհը միասին ու փորձենք ավելի շատ առաջ գնանք։ Հա ժողովուրդ ջան, ասեմ, ըստեղ իմ հետ խաղա, իմ սերվերում է նաև Լուպանդա ակաունտը, ու եթե Dragonfly-ը, Gameswordman-ն էլ, ուղղակի Gameswordman-ի լևելը շատ բարձր է, ինքը երրորդ աշխարհ ա խաղում։ Ես եթե Dragonfly-ը երկրորդ։ Եկեք ստեղ գնանք, արդեն շատ արագ անցած վիդեոյից արագ։ Ու ստեղ քանի X ա, չի, 150x, ժողովուրդ ջան, շատ հա, ի դեպ անցած admin abuse-ից լավն ա լինելու, այնց որ վիդեոն մինչև վերջ նայեք պարտադիր։ Հա, 150x, եկեք մի քիչ հավաքենք, հետո վերադառնամ։ Ժողովուրդ ջան, ուրեմն մի քիչ ես ավելացրեցի ու ստեղ 550x ա արդեն, շատ լավ ա։ Հա, ի դեպ, ժողովուրդ ջան, ներողություն եմ հայտնում բոլորիցդ, որ երկար ժամանակ արդեն վիդեոներ չէի գցում։ Ուղղակի պրոբլեմ կար իմ մոտ, CapCut-ի հետ կապված մի քիչ էլ ոնց որ, ու հիմա քանի որ սաղ լավ ա, ես արդեն էլի գցելու եմ ակտիվ երկար վիդեոներ ու դե միշտ շորցերը գցում եմ։ Ժողովուրդ ջան, ու ես նոր նկատեցի, որ այստեղ կան 250x կարդիոյի էս մարզման գործիքները։ Հա, ստեղ եկա, չգիտեմ, մի քիչ։ Եկեք ստեղ լինենք։ Ժողովուրդ ջան, հա, ի դեպ ասեմ, որ admin abuse-ը երկար ա տևում, ուղղակի որոշել եմ շատ երկար տևողություն չունենա վիդեոն, ու այնտեղ հիմնականում սենց բաներ են, ոնց որ վազելը դառոշկեքի վրեն, էդ դե շատ կարևոր ա, բայց հետաքրքիր էլ չի շատ, դրա համար հիմնականում էս վիդեոյում լինելու են իվենտները, ու ասեմ, որ անցած admin abuse-ը իմ համար առաջինն էր, այնտեղ ես չէի խաղացել իվենտներ, բայց այս վիդեոյում կխաղամ, որպեսզի հետաքրքրություն ավելանա։ Տեղ դեռ լիքը լինելու են ամառային մետաղադրամներ էլ դեռ պետք ա հավաքենք, в общем, հասկաց, դուք երևի կիմանաք։ Եկեք ստեղ մի քիչ կանգնենք։ Հիմնականում սենց անցնում։ Հա, ու 2 րոպեից էս իվենտը ավարտվում ա, ուղղակի հիմա որոշեցի ես ան, որովհետև ամեն դեպքում բոլոր ամբողջ ժամանակի ընթացքում չի լինելու 150x արագություն։ Դե ինչ, կվերադառնամ, եթե հետաքրքիր իրադարձություն լինի։ Ժողովուրդ ջան, ստեղ շատ-շատ ասոբի կլյուչեր են հայտնվում, ինչի շնորհիվ ստեղ կարելի է ուժեղանալ ահավոր։ Ու հա, էս իվենտն էլ ա նոր ինձ թվում ա, բայց ահավոր լավ իվենտ ա ու ինձ թվում ա բոլորիդ։ Ուղղակի էկրանը փակվում ա, շատ-շատ կլյուչեր են հայտնվում, էկրանը զուտ փակվում ա, համ էլ ադմիններն էլ են գրում մեկ-մեկ ոչ կարևոր բաներ, բայց դե Եկեք գնանք այն մասը, ստեղ ա հիմնականում հայտնվում։ Չէ, դեռ այս Ստեղ պանիրներ պետք է հավաքենք։ Հա, էս էլ երևի ինչ-որ նոր, հա, 670x ա, win-երն էլ 2x։ Եկեք փորձենք պանիր հավաքենք, շատ ինչքան։ Այսինքն շատ արագ հավաքում են, բայց դե եկեք մեկը փորձենք։ Ժողովուրդ ջան, ստեղ ադմինները X հասցնում են մինչև 1500-ը, ու մենք շատ արագ անցնում ենք արդեն 247 ու ասեմ, որ ինձ հաջորդ возрождение-ի համար պետք է հասնել 260-րդ level-ին։ Երևի էսա կհասնեմ, համ էլ ասեմ, որ լինելու ա 10000x, նաև հնարավոր ա 15000, իմ հիշելով անցած ադմին աբյուզում եղել ա։ Նենց որ շատ լավ ա։ Ժողովուրդ ջան, ստեղ ես որոշեցի մի քիչ էսպես ասած կոնտենտի համար հավաքել, բայց էսքանը վերցրի։ Ու 6 հատ ունեմ արդեն, բայց շատ արագ ստեղ հավաքողներ կան։ Հենց որ չեմ կարողանում։ Ու լավ ա ընթանում, արդեն 249 եմ ես ասում ու 2500x են ավելացրել։ Շատ լավ ա, արդեն զգացվում ա, որ կամաց-կամաց x-երը բարձրանում են։ Դե որ մի 3500 մոտավոր լինի, կվերադառնամ։ Ժողովուրդ ջան, ավելացրեցին 5x win-երը, նենց որ ես մտածում եմ, որ կարելի ա գնալ մի քիչ անցնել։ Եկա գնանք կամաց ստեղ, կարագ գնանք, անցասեմ, որ լավ եմ գնում արդեն, հա, եթե նկատեցիք, ես արդեն անցած վիդեոներից բարձր եմ աշխարհով, այսինքն երկրորդ եմ։ Հիմա ստեղ մի քիչ կախում էլ ա իհարկե, մի քիչ չէ դաժե։ Դե գիտեք պատճառը, քանի որ շատ ակտիվ ա խաղը։ Եթե չեմ սխալվում, անցած admin abuse-ին մոտավոր 5 միլիոն էր ակտիվը։ Նենց որ եթե admin abuse եք մտնում, ուրեմն իմացեք, որ շատ ուժեղ կարող ա պահերով կախի ակտիվի պատճառով։ Ժողովուրդ ջան, ես իմ մաքսիմումն անցա, բայց չգիտեմ, շատ ճիշտ կլինի նաև, որ վերցնեմ ես, բայց ես level-ով կարամ, ուղղակի չեմ կարողանում դեռ անցնել, բայց հետաքրքրության համար եկեք փորձենք անցնել։ Ու չէ, ինքը ինձ ամեն դեպքում անցավ, ինչքան էլ որ ես առաջ էի, բայց դե։ Ժողովուրդ ջան, ստեղ էլի զալատոյ կլյուչեր են հայտնվում, նենց որ եկեք փորձենք վերցնենք գոնե մի երեք հատ, շատ լաւ կլինի։ Մեկ ու շատ ա տալի, ասեմ իմանաք, նենց որ պարտադիր եկեք փորձենք վերցնենք։ Եկեք մի եզրում կանգնենք, ամեն դեպքում եզրում շատ ա դուրս գալի։ Չէ, շատ լաւ, արդեն էլ երեք հատ վերցրել եմ աչքիս, բայց դժվար ա շատ, քանի որ բոլորը անընդհատ, եկեք, եկեք, էս չհասցրեցի, ափսոս շատ։ Եկեք, ըհեն էս վերցրեցի, շատ լավ ա։ Արդեն հերիք է, լավ էս, ինչքան շատ, այդքան լաւ, նենց որ պետք չի ստոպ տալ։ Եկեք տենանք, տակերը կա էս պանիրների, չէ, աչքիս էլ չկա։ Նախ ես լավ վերցրեցի արդեն, բայց էլ եմ ասում, վատ չէր լինի, որ ստեղ մի քանի անգամ ուշացա, եկեք էս, ստեղ մարդ չկա, շատ լավ ա, շատ լավ ա։ Արդեն ես գոհ եմ, ճիշտն ասած, բայց եկեք հավաքենք ամեն դեպքում։ Ու ասեմ, հա, էս admin abuse-ին անցած չէր եղել, չեմ մտածում, որ այն մնացածին կլիներ, քանի որ անցածն ամենալավն էր, բայց էս աչքիս ավելի ու ավելի լավը կլինի, քանի որ արդեն տեսնում եք, որ զալատոյ ասովի կլյուչեր էլ են անում։ Շատ լավ, չէ, չասց։ Եկեք սենց զուտ վազենք, կարող ա մեր բախտը բերի ու հա, մի հատ վերցրեցինք արդեն, եկեք սենց խառը վազենք։ Ինձ թվում ա, հեն էլի վերցրի, եկեք էլի սենց վազենք։ Ու 2500X-ը դեռ ասեմ չի փոխվել, այդքան էլ լավ չի, կուզենայի բոլորն էլ երևի ավելի X-եր։ Հա, հիմա պետք ա հաղթանակներ աշխատենք, նենց որ եկեք վերցնենք, հա, էս էլ, հա, լավ, չստացվեց։ Եկեք ինչ որ տակտիկավ կարելի ա, բայց ինձ թվում ա ինչքան լավ գնանք։ Ամեն դեպքում կախվել ա։ Ժողովուրդ ջան, ես արդեն անցնում եմ։ Հա, ու ասեմ, որ դարոշկան 150X հանել են արդեն, այդքան էլ լավ չի, որովհետև էդ շատ էր օգնում, բայց դե ամեն դեպքում լավ արդեն հավաքեցի։ Հա, ու կիսատ պրատ սենց ասած կախում ա, շատ դժվար ա, բայց եկեք շարունակենք։ Չէ, դեռ չի լինում։ Ահա, ու ասեմ, որ մենք աչքից պարտվում ենք, չէ, ստեղ։ Ժողովուրդ ջան, ստեղ X-ը չգիտեմ, խի հանել են, հա, 5X ա, հա, ու ասեմ, ադմինները ինչ որ սաբիցիա են ստեղ ասել, որ սարքել, հա, պետք ա շատ խփենք մրցակիցներ, այսինքն խաղացողներին, դե միշտ բոնուս ա լինում։ Ժողովուրդ ջան, հիմա դուք երևի նկատեցիք, որ admin abuse-ը չի ընթանում, դուք ճիշտ եք, քանի որ պատճառն այն ա, որ վիդեոյի ընթացքում զապիսն անջատվեց իմ հեռախոսում, այդտեղ չկար։ Նենց որ ցավոք սրտի մի քիչ քիչ ա եղել, բայց ես խաղացել եմ admin abuse-ն ամեն դեպքում ու 296 փուլ եմ։ 300 երևի կհասնեմ շաբաթ օրվա admin abuse-ում, որը երևի կնկարեմ ես։ Հա, ու ասեմ, որ Սա երրորդ մասն է Keyboard Escape-ի, բայց կարող եմ նկարել հաջորդ admin abuse-ն էլ, այսինքն կնկարեմ հաստատ, քանի որ այն ավելի հետաքրքիր ինձ թվում ա կլինի։ Ու հա ասեմ, եկեք փորձենք հավաքենք էս վիդեոյի տակ 15 պրոսմոտր կամ էլ 10, լավ կլինի էլի։ Հա, դե նկարագրության բաժնում կլինեն երկու ակաունտներ, Games World Man-ը ու Յոթ Dragonfly-ը, պարտադիր բաժանորդագրվեք իրանց, նաև էս ակաունտը, ես չեմ կարողանում նշել էս ակաունտը նկարագրության բաժնում, քանի որ չի բերում նշելու տեղում, բայց սենց որոշեցի վիդեոյում գրել։ Այսօր էսքանը, կհանդիպենք շաբաթ օրվա admin abuse-ում։ Հա, ժողովուրդ ջան, ասեմ նաև, որ իմ ակաունտի անունն է My level is your dream, կարաք դրուկ տաք, ես հետո կոմենտներում էլ գրեք, որ ձեր նիկն ինչ ա, որ ես ընդունեմ ու կարանք խաղանք իրար հետ։ Вообще, էս էլ նշեցի։ Դե ինչ, հաջողություն։